Oo, teşekkür ederim, hoş Merhaba, bulduk. hoş geldin. Merhaba, Nasılsın ya? merhaba. Vaz Բարև ինչ ձեզ, սիրելի հայեր. Մենք Մուշի ճանապարհ ծրկետ գյուղում ենք այս պահին. Ես ինքս մի անգամ եղել եմ այս գյուղում. Մեր սիրելի իշխանի ընտանիքներ մեզ հետ. Իսկ հիմա մեր սիրելի պապի, Գրիշա պապի հայրական տունն ենք փորձում գտնել, Գետի ափին է եղել։ Գրիշա պապի, ձերոնք ոնց գաղթեցին, մի հատ հիշեցրեք, խնուսով, չէ՞ ասացիք։ Իրանք խնուսով են գաղթել։ Այո, խնուսով գաղթեցին, ուր եկան։ Խնուսով եկան, գնացին։ Որ գյուղը սկզբից գնացին, ասացիք։ Լենագանի։ Այո։ Մուսայիլյա։ Այո, հետո եկակու։ Այո։ Անունը չեմ հիշել։ Հետո եկել են Աշտարակ։ Այո։ Հետո էլ տեղափոխվեցի։ Հետո տեղափոխվեցին բարեկամներին գտան Թալին։ Այո։ Գերիսաստանշի։ Այնտեղից էլ եկան Երևանդաշա, չէ՞։ Եկան Երևանդաշա։ Այո։ Ձեր պապիկի անունը Մանուկ էր, չէ՞։ Պապիկի անունը Մանուկ էր, Մանուկստեղ է մահացել։ Հենց այստեղ ծրգետում։ Մահացել, բայց տադս եկել է։ Եկել է։ Հիմա պապին ասում էր, որ տունը գետի ափին է, չէ՞։ Հա, ասում է։ Հիմա դե այսպես քայլենք, տեսնենք։ Գտնենք։ Մի քիչ քայլենք։ Ահա ծրգեմ, բայց բարև ձեզ, Տիկին Քնարիկ ջան։ Արմինե ջան, բարև սիրելիս։ Ծրգետ գյուղում ենք Մուշի։ Այս գյուղը այնքան բարեկարգ, նախորդ անգամ ներկայացրել եմ, բարեկարգ գյուղ է։ Ապա նայեցեք։ Շատ գեղեցիկ գյուղ է, շատ։ Հիմա որտեղ որ մենք վարձանում ենք, նախորդ անգամ էլ ենք վարձացել, հայկական գերեզմանոցն է եղել, մի փոքր այն կոմ եկեղեցին է եղել, սակայն այսօր ոչ մի բան պահպանված չէ։ Ուղղակի պապին մի քիչ մանգա գյուղում շատ դժվար է տունը գտնել։ Չոք գյուզել չոք, դե էլ մի։ Երլերը դա եպտեղ, բյու առաբա գելիմ շտեղ։ Եթե ներքև վերևից է գալիս, ներքև դեպի հոսում։ Հա, մեր նկարը։ Միասին նկարվել ենք ճիշտ անցած անգամ։ Բարև ձեզ, Ալվար ջան։ Պապին ուր է։ Ահա, պապի, տեսնում եք ինչ գեղեցիկ գյուղում են ապրել ձերոնք։ Շատ գեղեցիկ է, այո։ Մավրիկ վիդեո ես, չէ՞ անում։ Գյուղնար հատու է։ Բարև Շուշան ջան։ Տեսեք։ Նախորդ անգամ էլ եմ մանրամասն այս գյուղը ցույց տվել։ Վարձում ենք այսպես դեպի գերեզմանոց։ Հա։ Վարուժնուի։ Արևմտյան Հայաստան։ Չէ, Վարուժ չէ։ Հա։ Չէ, իշխանն այնց է տեղել Արմավիրի մարզից։ Մենք Նելի ջան, բարև ձեզ, Մուշի ծրգետ գյուղում ենք։ Մեր խմբի Գրիշա պապիկի գյուղը։ Մի անգամ էլ եմ ես եկել ծրգետ։ Ուղի եթերով միացել եմ։ Հիմա Գրիշա պապին ապրում է Երևանդաշատում։ Շատ սիրուն գյուղ է, շատ։ Ես փոքտա։ Ֆոտո բար։ Ֆոտո հələ կալմış։ Էբիտ։ Ահա, պապի, եկեք տեսեք այդ ծրգեցի ֆոտոն, լուծվեն։
Ֆոտոյի այդ պապիկը որ կանգնած է, իր գյուղն է։ Էդ հիմի որտեղ է։ Այս նույն գյուղում նկարվել ենք անցած անգամ, որ ասի Արմավիրի մարզից է։ Տեսնանք, տեսնենք դրան։ Արմավ, կգնանք, կծանոթացնեմ ձեզ։ Բարևարին ջան։ Ահա հուշ բուտուկ շիկրիտ։ Դատն աջորը դեն։ Այսպես բարձրանում ենք։ Այ որտեղ հիմա տեսնում եք բարձրանում ենք։ Եղել է գերեզմանոցը։ Դեպի աջ եկեղեցի է եղել։ Ինչ սիրուն գյուղ է։ Տեսնում եք ամբողջ գյուղը ինչ։ Այսպես սալաքարերով բարեկարգ նայեք։ Օզա։ Հա։ Չեկեմ սենի։ Էվիտ։ Վետ տելեֆոնը։ Սենի չէ, սեն յուրը գիբեն։ Ա, չի շիմդի ջանլի յայիմ, վա, սոնրա։ Յուսուլնա սեն։ Մեզար բուրդա։ Դել մի։ Ա, չիմդի որայ չի։ Էվիտ։ Ադակիլար գելեմյում։ Հա։ Օ՜։ Հանգի աղաչ։ Այսինքն վերևից է ցույց տամ։ Երիտասարդ ամեն անգամ բարեհամբույր մեզ ուղեկցում է։ Նախորդ անգամ խմբով իր հետ նկարվել ենք, նկարը հանեց, ցույց տվեց, պահում է միջի հիմա, հիշեց բոլորիս։ Ահա։ Ասանք այստեղ։ Ոձա։ Ահա։ Ու տարավտա։ Արդեն աղբյուր կար է այստեղ։ Սիրաստունը։ Օ, թե շեքիր է դիր։ Ես։ Պապի, պատկերացրու։ Պատկերացրիք այստեղ էլի։ Ես սկսենք մտովի պատկերացնել։ Ես պատկերացնել։ Մերաբա։ Ո՜, Իսուս։ Ինչո՞ւ։ Ահա։ Ձեր տելեֆոնը ծույց։ Բեն յոք։ Ո՞տի դոդրել, նա դոդրել։ Ո՞տի վեր, ո՞տի։ Ո՞տի։ Անո, սոն։ Գնա ցեք վան արեք, ջուր խմեք։ Եսան ու ողով ողով բազար։ Մելի ջան, շնորհակալ եմ։ Ահա։ Եկեք, եկեք ջուր խմեք, պապի, եկեք ջուր խմեք, պապի ջան։ Զգուշ։ Եկեք ձեր աղբյուրի ջուրը խմեք, պա, հա, շի գելի ջան։ Ուրա։ Այս նկարը։ Իրոպե տեսնեմ պապին ջուրը ոնց է խմում։ Այո, մուշի ծրգետ գյուղում ենք։ Կամած պապի ջան։ Ահա, վայ։ Անուշ պապի։ Ձեր գյուղի ջուրը, պապի ջան։ Անուշ։ Ձերոնք էս ջրից են խմել։ Է։ Սիրտներս լցվեց։ Ուրա։ Հա, Իգելի ջան։ Ուրա։ 1826, ես էլ խաղ։ Հա։ Հələ։ 1826։ Ինչի գիտեմ ես թիվը։ Ինչ է նշանակում, գուցե տան տարի թիվն է։ Դե հա, Լիլի ջան, այստեղի աղբյուրները շատ համեղ են։ Սարիղամիշի աղբյուրը չեք հիշում։ Այդո շատ աղջրան բարի աղբյուրը։ Տիկին Լուսիա ջան, մուշի ծրգետ գյուղում են։ Ինչ ա եղել։ Ագնոցնա։ Քոնը գյուղնա։ Ոչինչ, ձեր գյուղի աղբյուրն ա անգի։ Արևային ագնոց է։ Ոչինչ, կառնենք քեզ մի հատ։ Կնվիրենք։ Մի նեղ։ Ահա։ Ռոզա բուտարա, ռոզա։
Olanı ses dolar bir ses. Hatta köyde de. Biz yürümezsek onlar gelmez. Sen gelmezsen onlar gelmiyor. Aa evet. Sen devam et burada. Sen durma, sen devam et. Grup yok. Tamam sen git, onlar bizi takip edecek. Hı-hı. Çağır onlara, çağır gelsin. Nasıl? Yok olur. Özellikle ne yapayım antılsak tamamen takasık ya da çarek gazi. Aaa koşuk ne de. Ayrı olan da da çarecik oluyor. Kavuz bu. Mezarlık burası gel. Nerede? Şu taşlar var ya. Aha. Taşlar ölülerin üzerinde. Aaa. Mezarlık buradır. Vay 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 vay. Zaten fantaj içtiğini. Ha tekin Rusya can. Zer ayrın ki çura. Ez roza kız patay tuy. Taşlar var ya. Aha. Aa. Bak şöyle. Rogovut geriz manotsumeng. Ais karere vortag vor kan, parung e vork. Bolor otesek tsutsia talis. Hin haykakan geriz manots. Ayvah, kilise nerede? Önce, burada, çe, bu taraf. Kilise aşağıda kaldı. Sen oraya götürelim. No. Gidelim mi oraya? Şimdi? He. O zaman yok. Zaman yakında? Yoksa, geçen sefer de sen dedin zaman yok, gidemedin. Türkiye'nin of. Aha, kumbu kalisi. Պապի, այստեղ հին գերեզմանոցն է եղել։ Տեսեք քարերը որտեղ որ դրված են։ Այնտեղ քարեր կան, այնտեղ քարեր կան։ Շունարի, բայց շու տաշտար ուլերին ուզերինդե։ Հա, ներքե տակ էլի ոնց որ։ Իսկ եկեղեցին ավելի հեռվում է։ Գրեվան ուներ է սերի, վրա վրա։ Դե հա, բայց ես պիտի խոսի։ Ոտի սա խոճի բոբի ու։ Ահա։ Gel. Sağ ol Robert can. Toplu mezarlık burası. Aha. Yani hepsi. Hepsi. Burası. Aha. Taşlar. Evet. Şu şekil. Ölüler ölüyor ya. Ha? Şuraya bırakıyorlar. Ha. Taşlar gelir şuraya bırakmışlar. Ha. Şuradan getirmişler bak. Taşlar oradan buraya gelmiş. Oradan bunlar oradan buraya gelmiş. Haskatsa. Այն հատվածը ինչքան հասկացա, քարերը էս մասն են վերել։ Թե քարերը թափվել են, լավ չհասկացա։ Էս գերեզմանակալա։ Չէ, բայց ասում այս հատվածում ա եղել, ոնց որ սրա տակը։ Կամ էլ հենց գերեզմանակալա, նայեք մրամրից ոնց որ լինի։ Մա Սուրբ Մարինեում ենք խոնք ծխել, դիկին Լուսիա ջան։ Դե լավ ժողովուրդ ջան։ Ահա։ Դուն իրեն աշխարհ։ Գյուրդուն մի մասալա։ Ինչ։ Papi tesak. Ha tesak. Buradan çıkıyor. Es Lili tasma taki et ոնց որ քարը որ դրված այդ հատվածում ա եղել տակնա գերեզմանակարը թե ինչ վերևից քարերը գլորվել են ճիշտ ասած մի քիչ լավ չհասկացած բա այն հատվածը ամենայն դեպս էս հատվածում ա եղել գերեզմանոցը նախորդ անգամ էլ այդպես ցույց տվեց այո ինչ ընդհանուր համայնապատկերն էլ ցույց տա այ նախորդ որ եկել էինք իշխանենց տունը այս մասերում ա եղել անտարի տակ իր պապիկն ասելա հա նապյո ճարամ այն ջատեմ դրե հալա հալա լավ այսքանով դա թարեցնեմ արդեն պարզ ոնար նապյո հա նապյո բիլմիոն Ասման չանու։ Ահա, տոպրակ, տոպրակ։ Գարիկը վերցնում է։
Հա, աշխեն, այնքան ուզի չէր։ Իմամն Ռուզաննն է։ Պապին շատ ուզված էր, գիտեք, լացեց, բայց այդ պահը ես չնկարեցի։ Դե մենք ենք լաց լինում, պապին չլացի։ Իր պապիկը այստեղ մահացել է, տատիկը հասցրել է գալ, մի խոսքով։ Այն անայք հող է վերցնում պապիկը։ Մեզ արի չինդ։ Կասեմ հեսա։ Օնուն մեզ արի չին։ Հասկացավ, հասկացավ, ասեցի, ասացի։ Հասացի, դեմ քնեց, նենց զարմացական նայեց։ Դե պապի, վերցրեք հողը, տարեք ձերոնց շիրիմներին, ահա, Գյուլնարան, թորնիկը։ Ռոզա, բաբաս, բաբա, բիկ բաբասն իսմին է։ Մանուկ։ Մանուկ, պապի։ Մանուկ։ Շու գելան իսմնի բելքի բիլիոդուր։ Հա։ Յաշլը։ Օ, այն պապին, որ գալիս է, կարող է իմանա անուն, եկեք հեսա խոսեցնենք։ Դե լա ժողովուրդ ջան, ես ընդհատեմ ուղիղ եթերը։ Արդեն տեսնենք ինչ ենք անում։ Գտնում ենք արդ։ Այ կամաց, վայ ջան։ Հա։ Ջառոն է, լա։ Շնորհակալ եմ բոլորից հետ։ Պապի, մի հատ էլ ինձ նայեք, բոլորս բոլորը ձեզ տեսնեն, այստեղ հետևում են, շատ ուրախ են ձեզ համար, գիտեք, է ԱՄՆ-ից սկսած, Հայաստանից, աշխարհի տարբեր ծայրերից ձեզ հետևում են, պապի ջան։ Առողջ լինեք, ամենակարևորը։ Ես ձեր գիտեմ, որքան հանգստացավ ձեր ներսը, խաղաղվեց, եկաք, դե ինչ արած, էս է կյանքը, սա է մեր ճակատագիրը։ Շնորհակալ եմ, սիրելիներս, լավ մնացեք։ Որոշ ժամանակ ախտամարում անպայման կհանդիպենք, որովհետև տարեդարձ պիտի նշենք այնտեղ։